Նախ խորհրդանշականը նախ եւ առաջ, որ սա իմ 15-րդ անհատական ցուցահանդեսն է, հիմնականում Հայաստանի տարբեր քաղաքների մեջ, նաեւ Բոլիս, Նյու Յորք մեկ անգամ 11 թվին եւ այս անգամ ուրեմն դարձյալ Նյու Յորքի տարածաշրջան։ Ինչով է հատկանշական, երբ որ ես Նյու Յորքի մեջ 11 թվականին սրբոստանատակաց եկեղեցու Քարուսյան հոլի մեջ բացեցի ցուցահանդեսը, կոչել էի հայկական աշխարհ։ Եվ այնտեղ ամեն ինչ է կար, այսինքն ուր որ հայ է կա, ինչպես կան Վենետիկ է, Վիեննա է, Փարիզ է, թե Գորիս է, թե Գյումրի է, այսինքն ամբողջ հայկական աշխարհ է, ինձ համար մեկ խոսք էր, որ կսեմ, եթե Տիգրան Մեծի օրոք Հայաստանը սահմաններ ունեցած է, ապա հայկական աշխարհը անսահման է։ Եվ անդրադարձա քանոր պոլսահայ շրջանակներին, անդրադարձա, որ Պոլիսը չկա հայկական աշխարհի մեջ, Պոլիսը չկա, սա անկարելի բան էր եւ ճիշտ չէր։ Եվ ինչու, որտեղ հենց Պոլիսին կա արդեն մի հայկական աշխարհի մեջ խտացնում, այդ հանգամանքը ինձ միտակ մղեց, որպեսզի Պոլիսի վրա ավելի անդրադառնամ, եւ քարսի միջոցով առաջին անգամ եղավ Պոլիս, եւ ինչպես ասում են, գնացի ու մնացի։ Այսինքն մտովի միշտ ընդեմ, որովհետև արդեն տեսականորեն գիտեի, որ հայոց մշակութային մայրաքաղաք է եղել Պոլիսը, բայց այն հսկա ժառանգությունը, որ ես տեսա Պոլսում, ուղղակի ինձ մղեց, որ գիշեր ցերեկ ես արդեն իմ ամբողջ գործունեության մեխը առանց կդարձրել եմ Պոլիսը, որի մասին կգրեմ, կխոսեմ, կգծեմ, եւ կուզեմ, որ ոչ միայն հայության, ընդհանրապես մարդկանց հասու դարձնել, թե ինչ դերակատարություն ունեցել Պոլիսը հայ մշակութային կյանքում։ Եթե անդրադառնանք նկարներին, իրենք կցոլացնեն Պոլսո, այսպես ասած, տարբեր կարույցներ, ավելի շատ պատմական Պոլիսը։ Շատերը կսեն ժամանակակից է, կսեմ ինձ համար բնավ հետարքիր չէ ժամանակակից Պոլիսը, եւ ոչ մի նկարելու բան չկա, շատ ստանդարտ շենքեր են։ Հետարքիր բան ասեմ, այն բոլոր շենքերը, որ ուզեցի նկարել, անկախ իմանալու, թե ով է ճարտարապետը, ուղղակի գեղագիտորեն ինձ գրավեց, վերջում իմացա, որ հայ էր։ Այսինքն, ինչպես կսեմ, ճիշտ է, հույներն են հիմնել, բայց Պոլիսը Պոլիսն դարձրել իրոք մեր հայրենակիցները առանց որևէ չափազանցության։ Էլ մի մարդ Սինանից սկսած 16-րդ դար, գիտեք, 50 տարի ինքը Աշկունի ճարտարապետն էր, որ հայ էր ազգությամբ, եւ հետո Պալյան Գերդաստանը, այսինքն սրանք աշխարհածանոթ փաստեր են, թեև ես Թուրքիայում հայտնաբերեցի, որ առանձնապես մեծ հաճույքով չեն արդաբերում հայության անունը, կոնկրետ Բալյանների հետ կապված, եւ եթե բանավոր մի կերպ կես բերան, այո, այո, Բալյան դինաստիան, Գերդաստան, բայց մյուս կողմը պաշտոնական գրությունների մեջ, որ քովս ունեի, զարմացա, որ ինչ որ Թուրքիան են տալիս որպես գլխավոր ճարտարապետ, իսկ մենք իբր թե ինքը, ասում է, chief constructor, գլխավոր շինարար ենք, ոչ թե ճարտարապետ։ Եվ Պոլսի մեջ ինչը սիրեցի, պատմությունը։ Եթե Պոլսո հենց Այա Սոֆիայի շուրջն ես, և շրջապատված ես պատմությամբ, դու պատմության մեջ ես, ընդհանրապես ես սիրում եմ մտնել պատմության մեջ, խորքերը գնալ ու հասկանալ, թե ինչպես եղավ, որ հայ մշակույթը աշխարհ զարգացավ։ Տեսեք, Պոլիսը միշտ մեզ մոտ մեր գիտակցության մեջ ընդգծված է ապրիլի 24-ով, այդ գիշերը մտավորական, բայց ես մտածում, բայց ինչու ենք մեկ գիշերով Պոլիսի մասին դատում, 300 ամյա սկսած Հովանես Կոլոտից 18-րդ դարաշրջանի սկզբի, ամբողջ մեր տպագրությունը, ամբողջ նկարչությունը, ճարտարապետությունը, երաժշտությունը, ի վերջո Տիգրան Չուխաչյանը առաջին հայկական օպերայի հիմնադիրն է։ Չգիտեմ, այնտեղ Մանասեների ընտանիք ունենք, Զիլջանների, այդ հսկա Գերդաստանը դարձյալ, այսինքն մենք ունենք անուններ, էլ չեմ ասում գրականության մասին, անցած օրը մտածում եմ իմ դասախոսության մեջ անունները տամ, բայց միայն կեժան պիտի թվարկեի գրողների անունները։ Արիտ ունեցած եք կամ գմտածեք օրմը պատմական Հայաստանը երթալ եւ այդ դեսալաները նկարել։ Ես արդեն առիթ ունեցած եմ, ինքս արմատներով Կարնո աշխարից եմ, Էրզրումից,
Եվ պապիկս ծնվել է Բաբերտում, այսինքն Բայբուրտ կոչվի այսօր, ու ապրել է Կարսում։ Այսինքն ես փոքրուց աճել եմ Արևմտյան Հայաստանի մեր պատմական հայրենիքի տեսլականով, եւ Վարդանի կամուրջը, Կարսաչայը, չգիտեմ, Կարսի Վարդանի կամուրջը մեր տան մշտապես իմ մեջ սնուցել են, եւ ես չէի կարող չլինել պապիս հայրենիքում։ Ես տարիներ առաջ 2004-ին եղա Արևմտյան Հայաստանում, շրջեցի ամբողջը։ Ճիշտ ասած, նկարելուի մասով միակ բանը, որ անխաթար է մնաց, է բնությունն է, հայկական հետքերը վերացված է, բայց ես նկարել եմ այս ցուցահանդեսին, պիտի ցուցադրեմ Աղթամարի Սուրբ Խաչը, որ նույնիսկ առիթ ունեցա ամուսնանալու պաշտոնապես, այսինքն, և գծել եմ գոնե 3 Սուրբ Խաչ ունեմ, Աղթամար կղզի ունեմ, Կարսն եմ նկարել, բայց իրավացի է ձեր հարցադրումը, որ պիտի մտածեմ միգուցե նաև այո դեպի մեր ակունքները վերադառնալու մասին։ Մարդիկ երբեմն հարց գտան, գլսենց հերանունը, բայց հարց գտան, ով է Լևոն Լաչիգյան, ինչպես կրնակ ամպոպել ձեր գենսակրագանը։ Շատ լավ հարց է, որին ինքս պիտի դժվարանամ պատասխանել, ինչու, որովհետև Լևոն Լաչիգյանը թե գրում է, թե գծում է, թե դասախոսում է, չգիտեմ, երկել են զատ, կարծեմ, թե ամեն ինչ կնեմ, բայց ով է Լևոն Լաչիգյանը, Լևոն Լաչիգյանը արվեստասեր է, նախ և առաջ։ Այսինքն, ես սիրում եմ մարդու այդ տեսակը, եթե չեղավ արվեստասերը, չի լինի նաև արվեստագետը։ Այսինքն, արվեստասերը պիտի պահանջ ներկայացնի, որ գծի, այդ ուշադրությունն եմ։ Ես ինքս իմ բոլոր ընկերներով, նկարիչներին, երաժիշտներին մեծ ուշադրություն եմ դարձնում իրենց, ես խոնարհում ունեմ բոլոր ստեղծագործողների հանդեպ, հիմա էլ ես եմ ստեղծագործում, գուցե նաև իմ հանդեպ էլ որոշակի կա այդ բանը, բայց մտածում եմ, որ ամենից շատ, ուրեմն, մեր տանը մենք փոքրուց աճել ենք արվեստի հիմքի վրա, ամենը սիրած բույրը վրձինի հոտն է, որ ներկի հոտը շատ կսիրեմ, ուղղակի լավագույն օծանելիքից ավելի լավ է ինձ համար, զգլխիչ հոտ ունի, հայրիկս է նկարը, եղբայրս է Հայաստանի վաստակավոր նկարիչ, ես էլ քիչ մեկ նկարեմ, բայց կարծեմ, թե վատ չի ստացվում, այնպես որ ոգևորված եմ։ Այս ոճը ինչպես ընդգրկեցի, ով քեզ է աստաձ այս ոճը ներգրավեց ձեր աշխատանքը։ Ասեմ, սկիզբ այսպես եղավ, ամբողջ նախապատմությունը, սովորաբար ինձ բոլորը գիտեն որպես լրագրող, գրող, այդպես գիտեն, և դպրոցական շրջանից հետո չէի անդրադարձել այս ամենին, բացարձակապես ես արվեստաբան եմ, այսինքն իմ գործն ունեմ, բայց երբ որ պայմանները մի քիչ դժվարացան Հայաստանի մեջ, գրելով ինչպես կսեն տուն չես կրնա պահել, ես մտածեցի, թե ինչ կրնամ ուրիշն էլ, և հիշեցի այդ իմ կարողությունը, որ սկիզբը ունեի, և նաև գիրքս պիտի տվեր իմ ճամփորդական նոթերը, խաչվող ճանապարհներ, քանի որ հնարավորություն չկար տպելու, 2-3 տարի սպասեցի, այդ ընթացքի մեջ որոշեցի մի քիչ գծել, ասենք Վենետիկը, և հասկացա, որ մարդկանց շատ դուր եկավ, հետո իմ հայրենի քաղաք Գյումրին շատ պատմական քաղաք է, Արևմտյան Հայաստանն է հիշեցնում, Կարսի եղբայրն է կամ քույր քաղաքը, և սկսեցի իմ քաղաքը նկարել, ավանդական 5 գեղեցիկ Գյումրին, հայաշունչ գեղեցիկ քաղաք, ու մի օր առիթ եղավ Հակոբ Հակոբյանը տեսնելու, շատ նշանավոր մեր նկարիչը, որը Գյումրի ապրել է, և ուզեցի իր մեջ իմանալ, թե ինչ կարծիք ունի, վերջապես նահապետն է, և ասավ, Լևոն, այդ դու գծած ես, ասավ, չեմ ասե գրելը դադարեցնես, բայց շարունակի նկարել, գիծդ լավն է, պիտի ասեմ, որ արդեն հանգուցյալ, հա, այսպես մեր մեծ նկարիչը, ինչ-որ տեղ մկրտեց, ինքը ինձի համարձակություն տվեց, որ կրնամ ազատ ներկայանալ, և սկսեցի նկարել։ Շուրջը քերեցիկ ծովն է նկարներ գտեսնանք, օրինակ, բարձ մեկ օրինակ մարնենք, այս տեսարանը ինչ է, գրնակ պեսի բացատրել։ Այս տեսարանը կցոլացնե Պոլսո սիմբոլը հանդեսացող Գալաթիայի աշտարակ, կամ Գալաթիո աշտարակը, իրենք են Գալատակուլե կամ անգլեն Գալաթա Թաուեր, 14-րդ դարում է կառուցվել, իտալացիներն են կառուցել, ջենովացիները, ոչ իտալական է, թուրքական է, շատ առանցություն չունի, բայց ես գիտեք ինչն եմ սիրում, գունավոր նկարները անչափ կգնահատեմ, բայց գիծը ինձի համար հիմքն է նկարչության, ու ես կփորձեմ գծով գույն ստանալ, կսեմ, որ դա կստացվի, շատ նրբորեն գունային որոշակի երանգավորում կա, բայց այնուամենայնիվ կարևորը տալիս է պատկերը, տալիս է,
Եվ ես գիտեք իմ դասարանության մեջ ուզում եմ շեշտել հետևյալը։ Շատերը այսօր Ստամբուլ են ասում, եւ մի տեսակ այդ թրկական քաղաք է, այդպեսի մտածողություն կա։ Ես ուզում եմ իմ դասախոսության ժամանակ ընդգծել, որ բնավ թուրքական քաղաք չէ Ստամբուլը։ Նախ միջեմայն ձեզ համար պոլիս է, հայերը սկսենք մերին պոլիսը ու շատ ճիշտ գնենք, որտեվ դա բյուզանդական քաղաք է եղել։ 4-րդ դարում դարձել է Բյուզանդիայի մայրաքաղաք, ճիշտ է, թուրքերի կողմից գրավել է 15-րդ դարում, 1453-ին։ 11 դար շարունակ եղել է բազմազգ, բազմամշակութային քաղաք։ Եվ հայերս ավելի հին ներկայություն ունենք պոլիսի մեջ, քան թուրքերն իրենք, այսինքն ինչով է դարձել թուրքական, չեմ կրնասել։ Եվ եթե այսպես փորձեմ ամփոփել զգացողությունները պոլիսյան, կրնամ երկու կետս, երկու ներհակ զգացողություններ։ Առաջինը, որ հրճվանք, ուրախություն, որ այսօր մենք ունենք բավական աշխույժ ու կենսունակ հայ համայնք։ Բայց երկրորդը մտահոգությունն էր այն, որ ինչպես կրնա այդչափ բզդիկցած հայկական համայնքը տեր կանել այն աներևակայելի մեծ ազգային ժառանգությանը, շատ բարդ է։ Մանավանդ որ ունենք մարդահրավերներ, մանավանդ որ խառնամոստությունները, գիտեք, համայնքի ապագան են վտանգում, եւ լեզվի խնդիրը կա նահանջի, որը ինձ ամենաշատը մտահոգեց, մտնում է հայկական վարժան եւ հայերեն գրեթե չէի լսում։ Բագման խոսքը ժողովրդին ուղված, ինչ կուզեի ասել։ Եկեք մենք հարգենք մեր արվեստագետները, որովհետև այսօր դժվար է ապրում մանավանդ Հայաստանի արվեստագետը, բայց եթե նույնիսկ չեն կարող նյութապես սատար կանել եւ այլն, փորձենք բարոյապես քաջալերել, որովհետև մեր ազգային մեր տեսակը ստեղծագործող տեսակն է, այսինքն մենք այդպես սպառող բան տեսակ չենք, միշտ ենք եղել այդպեսին, կուզեի որ շարունակելի լիներ, արվեստագետները շարունակեն ստեղծագործել, եւ մենք էլ մի լավ գեղեցիկ ցանկություն ունեմ, որ կարծեմ, չեմ հիշում, Գարեգին Նժդե ասաց է, թե հայոց մեջ երբեք չկայացավ ոսկե գրչի ու ոսկե քսագի դաշինքը, կուզեի որ կայանար այդ դաշինքը ի նպաստ հայ ազգի եւ նրա ապագայի։ I've been an advocate of his work since I know Levon from 2011. I have a couple of pieces in the house hanging, and we're going to add to the collection.